Իշխողուժի ներկայացուցիչները հպարտանում են, որ 30 տարի շարունակ հակ հայ-թուրքական ցամաքային ճանապարհը կարողացան բացել ու Մարգարայի կամրջով 100 տոննա հումանիտար բեռ ուղարկել Թուրքիա։ Միայն թե անդրամաբանական են համարում հարցը, ինչու նույն երանդով չեն պայքարում Արցախ հումանիտար օգնություն ուղարկելու համար։ Ինչու այդքան արագ իշխանությունները չեն կարողանում պայմանավորվածության գալ Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ այդ մարդասիրական օգնությունը նաև Արցախ ուղարկելու համար։ Ես պարզապես չեմ արձագանքի ձեր հարցին, խնդրեմ ձեր հարցը մի հատ նորից դնեք, լսեք ինքներդ ու ինքներդ ձեզ պատասխանեք։ Պատասխանը պարզ է ու չափից դուրս տրամաբանական։ Թուրքիան Հայաստանի հետ սահմանը բացեց միակողմանի, ոչ թե նորմալ հարաբերություններ հաստատելու, այլ Հայաստանին ևս մեկ անգամ իրենց ծառայեցնելու համար։ Պարզապես իշխանություններին հաջողվում է պայմանավորվել Թուրքիայի հետ, երբ խոսքը նրանց օգնելու մասին է։ Արցախի հարցում ԽՊԱ-ականների քայլերն ու հայտարարությունները միանգամայն անատամ են։ Լաչինի միջանցքը փակել են Արցախի ժողովրդին ահաբեկելու համար, Լեռնային Ղարաբաղը հայաթափելու համար, հումանիտար ճգնաժամ առաջացնելու համար։ Գուցե ԽՊԱ-ականը չի հիշում, բայց Թուրքիան է այդ նույն ճանապարհը փակել, որը միակողմանի բացեց, որ իրենց օգնություն ուղարկենք։ Փակել է Հայաստանի համար ամենաճգնաժամային, ամենադժվարին փուլում, երբ երկիրը երկրաշարժով ու գոյապայքարով պայմանավորված օրհասական վիճակում էր։ Հետևապես նպատակը նույնն էր՝ թուլացնել ու ծնկի բերել երկիրը։ Հայաստանի իշխանությունները ամենաբարձր մակարդակով նույնիսկ զորակցություն են հայտնում Թուրքիային, Թուրքիայի պահվածքը, վարքագիծը, Հայաստանի և Արցախի նկատմամբ որդեգրած քաղաքականությունն ու Հայաստանի գործողություններն ու հայտարարությունները համահունչ չեն։ Հումանիտար բեռ ու որոնողափրկարարական ջոկա Թուրքիա ուղարկած իշխանականները, որքան էլ փորձեցին ոգևորել հայ հասարակությանը, թե այս քայլը դիվանագիտական է ու կարևոր հարաբերությունների կարգավորման համար մեկ է, Թուրքիան պետական մակարդակով արհամարեց հայկական օժանդակությունը, նկատում են ընդդիմադիր պատգամավորները։ Էրդողանն անգամ թվարկեց Թուրքիային օգնություն ցուցաբերած երկրների անունները, շրջանցելով Հայաստանը, խոսեց միայն Հայաստանի հետ բանակցող ԿԼՉ-ը, բայց շնորհակալ ալությունն ուղեց անձամբ փոխարտգործնախարար նշանակված երիտասարդ Վահան Կոստանյանին ու Ռուբեն Ռուբինյանին, ոչ թե Հայաստանին։ Չեմ կարծում, թե Թուրքիային հայ-թուրքական հարաբերություններում ճիշտ դիրքավորելու համար Հայաստանի հումանիտար բեռը կամ զորակցությունն էր այստեղ կարևոր լինելու։ Այսպիսով Թուրքիայի մասնակցությամբ ծանր կորուստ կրած Հայաստանը այդ նույն Թուրքիային ձեռք մեկնելուց հետո անգամ շնորհակալության չարժանացավ, էլ ուր մնաց դադարեցնի Արցախի պաշարումը կամ հաստատի խաղաղություն։ ԽՊԱ-ականների հույսը, թե իրենց մարդասիրական քայլի պտուղները կքաղեն ընդդիմադիրների համոզմամբ, իջիք է դառնում։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։